Western Armenia TV-ի եթերում այսօրվա զրույց ենք երիտասարդ հասարակական գործիչ պատմաբան Լուսինե Գասպարյանի հետ։ Ողջույն Լուսինե, ինչպե՞ս եք։ Ողջույն, լավ եմ, շնորհակալություն, դուք։ Շնորհակալ եմ, Լուսինե, մենք գիտենք, որ Արցախյան պատերազմական օրերին օգնություն էիք տանում Արցախ, փորձում էիք հասարակական լայն գործունեություն ծավալել։ Կխնդրեմ մի փոքր պատմեք ձեր նախաձեռնության մասին։ Շատ լավ։ Հոկտեմբերի սկզբին Հայաստանում կային Արցախի ժամանած բազմաթիվ ընտանիքներ, հիմնականում կանայք և երեխաներ, որոնք օգնության կարիք ունեին սննդի, հագուստի և կախարաններով ապահովելուն։ Ընկերներիս հետ միասին Արարատի մարզի Այգեպատ համայնքում ստեցինք նախաձեռնություն, որի ընթացքում մենք հավաքագրում էինք սնունդ, հագուստ և բաժանում Արցախի ժամանած ընտանիքներին, ինչպես նաև այն ընտանիքները, որոնք ունեին կացարանը, խնդիր մենք նրանց համար փնտրում և դրսում էինք կացարան, ապահովում նրանց կացարանով։ Նախաձեռնության երկրորդ շրջանում սկսեցինք օգնություն սահմանի նախաձեռնությունը, որի ընթացքում սահմանի համար հավաքագրում էինք սնունդ, տեղորայք, հիգենայի պարագաներ, բրդյատ ավտոստոպներ, վերարկուներ և ուղարկում Արցախ մեր զինվորներին և կամավորներին։ Անձամբ ընկերներիս հետ միասին օգնությունը տանում էինք Արցախ և բաժանում կամավորներին և զինվորներին։ Նախաձեռնությունը շարունակվում է նաև այսօր, մենք մշտապես կապի հետ ենք, կապի մեջ ենք այն ընտանիքների հետ, որոնք ունեն մեր օգնության կարիքը և նրանց օգնում ենք այն ամենով, ինչով որ կարողանում ենք։ Լուսինե, մինչ պատերազմ սկսելը եղել եք Արցախում և արդյոք պատերազմից հետո Արցախը շատ էր փոխվել։ Այո, ինչ պատերազմ սկսելը 2020 թվականի մարտին եմ եղել Արցախում։ Նշեմ, որ Արցախը պատմական հայրենիքի մի մասն է և ուղղակի դրախտավայր է Բաթեկնիկտակ։ Մեր պատմամշակութային ժառանգության 50%-ը կարելի է համարել, որ գտնվում է Արցախում, և յուրաքանչյուր հայ գրեթե թե մեկ անգամ իր կյանքում պետք է լինի Արցախում։ Տեսի Արցախը ես հիանա Արցախի բնությամբ, պատմամշակութային արժեքներով և հպարտանում նրանով, որ ինքը հայ է։ Այո, պատերազմից հետո նույնպես եղել եմ Արցախում, արցախցի ընտանիքներին օգնություն տրամադրելու նպատակով, և նշեմ, որ այո, փոխվել են, բայց մենք ուժեղ ժողովուրդ ենք և կարողանանք վերադառնալ մեր հայրենիքը, ինչպես որ նախկինն է։ Լուսինե, կխնդրեմ նաև մեկնաբանել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի այն պնդումները, որ Արցախը հայկական պատմական տարածք չէ, ինչ կասեք այս մասին որպես պատմաբան։ Անդրադառնալով Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի պնդումներին, նշեմ, որ նրա գիտելիքները հայերի և Հայաստանի մասին գտնվում են խավարի մեջ, և հստակվելու համար նրա խորհուրդ կտան բացառ հայոց պատմություն։ Արցախը պատմական հայրենիքի մի մասն է, Արցախի մասին առաջին հիշատակումները մենք հանդիպում ենք մեր թվարկությունից առաջ 9-6-րդ դարերում Վանյան արձանագրություններում, որտեղ Արցախը հիշատակվում է ուստեղը և ուտեսինի անվանմամբ։ Արցախի մասին հիշատակումներ արել են անտիկ շրջանի պատմիչներ Ստրաբոն իր աշխարհագրությունում, Տակիտոսը, Դիոկասիոսը և այլոք, որոնք Արցախ իրենց աշխատություններում հիշատակել են որպես պատմական Հայաստանի անբաժանելի մաս։ Եվրոպացի ճանապարհորդներից ունենք հսկայածավալ գրականություն ներկայացված Հայաստանի և հայերի մասին, մասնավորապես ռուսու Մարկո Պոլո, որոնք իրենց վեպերում ներկայացրել են Հայաստանի մասին, ճանաչել Հայաստանով։ Եթե պարոն Ալիևը չի վստահում վերոնշյալ հեղինակներից, ապա նրա խորհուրդ են տալիս ընթերցել իրեն հարազատ 16-ից 17-րդ դարի օսմանցի պատմիչներ Մուստաֆա Նաիմային, Ռաշիդին, Ահմեդ Ջեդեդ Փաշային, որոնք ոչ միայն հայերի և Հայաստանի մասին են գրել, այլ նաև իրենք են ճանաչել Արմենիա Էմեգիստանով։ Արցախի հայկական լինելու մասին փաստում է մեր հարուստ պատմամշակութային ժառանգությունը, ինչպես կարող էին պատմություն և մշակույթ չունեցող ադրբեջանցիները կառուցել Գանձասար, Ամարած, Դավիվանք, Տիգրանակերտ և թողել հայերեն տառերով արձանագրություններ, եթե նույնիսկ այս շրջանում նրանց մասին հիշատակում անելը զավեշտարի է թվում։ Վերջերս Թուրքիայի և Ադրբեջանի կառավարությունները շատ են հիշատակումներ անում այն մասին, թե հայերը գրավել են իրենց պատմական հայրենիքը և ապրում են այդտեղ։ Ուղղակի նշեմ, որ երկու կառավարություններն էլ կերտում են պատմության իրական փաստերը և ներկայացնում իրենց օգտին շահավիտական նպատակներով, և այս շրջանում հետաքրքիր այն է, որ իրենց հակափակում են հենց թուրք հեղինակներ։ Վերջերս CNN թուրք թերթի խմբակի Սերդար Խորոջուն իր հոդվածներից մեկում հիշատակել էր 1071 թվականի տեղի ունեցած Մանասկերտի ճակատամարտը, որտեղ նշում են, որ մինչև թուրքերի փոքր Ասիա մուտք գործելը տարածքի բնիկ կտերերը եղել են հայերը։
Ibrahim Feri oğlu Hotafer'in mekisi, bora kırma hetajan denagir, Anatolia'yı gravumu, haykakan afilmeri yes basmışları aşkero. Ներկայիս այս երկու հեղինակները համաձայնվում են այն փաստին, որ եթե չլիներ հայկական պատմագրությունը եւ ախտիրագրությունը, ապա նրանք չէին կարող Սելյուկյան արշավանքների նաեւ Թուրքիայի որոշ նավի ու որոշ ժամանակաշրջանի պատմության մասին տեղեկություններ իմանալ, եւ կարելի է ասել, որ այս նրանց փաստակները հավաքում են այն մասին, որ Թուրքիան կերտում է պատմությունը, ներկայացնում իրենց օֆիս նշեմ, որ հենց նույն այդ Իբրահիմ Թերիօղլու ժամանակակից պատմաբանը նշում է նաև Էզրումի գրավման մասին, նշենք, որ Էզրումը գտնվում է Արևմտյան Հայաստանում, և հենց Էզրումի գրավումը թուրքերի պաշտոնական մուտքներ, կարելի է համարել թուրքերի պաշտոնական մուտքը դեպի Անատոլիա, և Արևմտյան Հայաստանը ներկայումս Թուրքիայի իրենք ներկայացնում են որպես Թուրքիայի մի փոքրիկ մաս, սակայն մենք գիտենք, որ նաև ունենք փաստակներ, որ Արևմտյան Հայաստանը հայկական է, Հայաստանը մեր պատմական հայրենիքի մի մասն է։ Լուսինե, արդյոք մենք պատմությունից դասեր քաղում ենք։ Պատմությունը ունի կրկնվելու հատկություն, եթե այդ կրկնողությունը ստիպում մեզ հասկանալ, որ մենք պատմությունից դասեր չենք քաղում։ Արցախյան առաջին պատերազմում հաղթելուց հետո մենք 28 տարի շարունակ մեզ ապահովագրել էինք այն մտքով, որ մենք հաղթել ենք, երբ գործականում ոչ մի քայլ չէինք անում հաղթանակը պահելու ուղղությամբ։ Մինչ դեռ Ադրբեջանը ծանր պատերազմում պատվելուց հետո սկսեց վերակառուցման ուղին, և գործականում ոչ քայլեր էր անում միջազգային դիվանագիտական հարթակում ռազմական ոլորտում հաջողություններ գրանցելու ուղղությամբ։ Պատերազմում հաղթելու լավագույն ձեռքը դա գիտությունն է, կրթությունն է, և մենք պետք է մեզ լինենք գիտությամբ և կրթությամբ։ Պետք է զարգացնենք տեխնոլոգիական կրթությունը, հումանիտար կրթությունը, ռազմական կրթությունը։ Մենք պետք է երկրի բյուջեն հարստացնենք, տնտեսապես ավելի բարձրացնենք, որպեսզի կարողանանք մեր ռազմական ծախսերը ավելի ավելացնել և ուղղել ռազմական ոլորտի զարգացմանը։ Եվ այդ ամենը պետք է մենք անենք հանուն մեր հերոսների հիշատակի և հանուն մեր հայրենիքի։ Նաև պետք է լուրջ հաջողություններ գրանցենք միջազգային դիվանագիտական հարթակում, հասնելով այն բանին, որ Արցախը ինքը ներկայացնի իր շահերը միջազգային դիվանագիտության մեջ։ Լուսինե, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Շատ բարի ձեզ, շնորհակալ հրավերի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էինք երիտասարդ հասարակական գործիչ պատմաբան Լուսինե Գասպարյանի հետ։ Կհանդիպենք։